Բարի ձեզ։ Թերևս ձեզանից շատերն են տեսել այս տեսահոլովակները։ Անգլիայի հնագույն պատմագրության առաջին էջում հնագույն անգլերենով անգլոսաքսոներեն գրված է. Britain Island is echt 100 mil lang. Բրիտանիա կղզին 800 մղոն երկարություն եւ 200 մղոն լայնություն ունի։ Կղզում 5 ազգություն կա. անգլիացիներ, բրիտեր, սկոտեր, պիկտեր եւ լատինացիներ։ Առաջին բնակիչները բրիտերն էին, որոնք եկել էին Հայաստանից եւ ի սկզբանե բնակեցրել էին Բրիտանիայի հարավը։ Takomen of Armenia und Jesseten Suchen wir die Briten-Ära. Թուրքական ցեղերի էքսպանսիան կորցանեց, ավերակների վերացեց եւ փոխեց հայկական, բյուզանդական, հունական մեծ քաղաքակրթությունները։ Այդ ջանտախտը թվում էր անկասելիորեն շարժվում էր դեպի արևմտյան Եվրոպա։ Վերածննդի դարաշրջանում ստեղծված համամարտկային արժեքները անվերապահորեն կոչնչացվեին, եթե 1571 թվականին տեղի ունեցած Լեպանտոյի ծովային ճակատամարտում չփայլեր հայազգի վենետիկցի Անտոն Սուրյանի ռազմական տաղանդը։ Նրա դիպուկ ականանետումների շնորհիվ քրիստոնեական երեք պետությունների՝ Իսպանիայի, Սուրբ Ռոմի եւ Վենետիկի հանրապետության միավորյալ ծովային ուժերը ջախջախեցին թուրքական հզոր նավատորման։ Դրանից մի քանի տարի անց նույն Անտոն Սուրյանը իր հայրենիքից Հայաստանից վերած դեղամիջոցի օգնությամբ երկրորդ անգամ փրկեց Իտալիան, այս անգամ արդեն իրական ժանտախտի համաճարակից։ Վենետիկում ամեն տարի նոյեմբերի 21-ին նշվում են այդ հաղթանակները։ Եվ այդ ինքնատիպ քաղաքի փողոցներից մեկը կոչվել է Անտոն Սուրյանի անունով։ Այսպես հայազգի Անտոն Սուրյանը փրկեց Իտալիայի ժողովրդին ժանտախտի համաճարակից, իսկ Եվրոպան թուրքական ժանտախտի ներխուժումից։ Նկարիչները տարբեր ձևերով են պատկերացրել ու պատկերել Հիսուս Քրիստոսին։ Իտալիայում Ջենովայի հայկական եկեղեցում պահպանվում եւ ցուցադրվում է Հիսուս Քրիստոսի իսկական դիմանկարը։ Բյուզանդիայի հայազգի կայսեր Կոնստանտինոսի ջանքերով 10-րդ դարում դիմանկարը Հայաստանի Եդեսիա քաղաքից տեղափոխվել է Կոնստանտնոպոլիս։ 14-րդ դարում խաչակրած բանակի կապիտան Լեոնարդո Մոնտալդոն սուրբ պատկերն այնտեղից Ջենովա է տարել։ Հետագայում դոժ ընտրվելով իհարգանս հայ համայնքի եւ վերականգնելով պատմական արդարությունը, նա նվիրել է պատկերը տեղի հայկական եկեղեցուն։ Դիմանկարը արվել է Քրիստոսի կենդանության օրոք, պալատական նկարիչ Անանիայի կողմից հայոց Աբգար թագավորի պատվերով։ Աուներ կոմի ողջ անձնակազմին եւս հետաքրքրել է, թե ով է դրանց հեղինակը։ Եվ ահա, Աուներ կոմ կայքը պատիվ ունի ներկայացնելու կենսաբանական գիտությունների թեկնածու դոցենտ պարոն Վաճագան Վարաձյանին։ Ողջույն, պարոն Վարաձյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ հետ հանդիպելու համար։ Մեզանից էլ ավելի անամփեր են նաեւ մեր ընկերները օվկիանոսից այն կողմ գտնվող, ուստի առանց ավելորդ ձևականությունների եւ այլնի հետից ընկնելու առաջարկում ասել բուն հարցերին։ Շատով ներկայքում ձեր հարցին բավական հետաքրքիր հարցեր են եկել, սակայն նախքան դրանց անցնելը կարճարկի մի փոքր ձեր մասին խոսեիք, ներկայացնեիք ձեզ։ Լավ, ես ծնվել եմ Երևանում, մեծացել եմ Երևանում, սովորել եմ 34 դպրոցում ռուսական, ավարտել եմ քաղաքական մաթեմատիկայի ֆակուլտետը Երևանի համալսարանի,
որից հետո ընդունվել եմ ասպիրանտուրա Կիևում, Կիբեռնետիկայի ինստիտուտում, դիցների ակադեմիան է Ուկրաինայի, ասպիրանտուրայից հետո ես անմիջապես վերադարձա Հայաստան, աշխատանքի անցագյուսների ակադեմիայի ֆիզիոլոգիայի ինստիտուտում, որտեղ մաթեմատիկական մոդելավորման լաբորատորիա կար, ֆիզիոլոգիայի ինստիտուտում երկար տարի աշխատելուց հետո անցա դասավանդման, անցա սլավոնական համալսարան, որտեղ սկսեցի դասավանդել նեյրոնային ցանցեր, արհեստական նեյրոնային ցանցեր առարկան, հետո այլ առարկաներ, և արդեն հիմա համալսարանում աշխատում եմ, և զուգահեռաբար զբաղվում եմ հասարակական գործունեությամբ, ասենք վասպուրական հայրենասիրական միության փոխնախագահն եմ, նրա ազգային գաղափարախության կենտրոնի տնօրենն եմ։ Ընդհանրապես ինչ կարծիք եք ներկայիս ուսանողների մասին, ձեր դասավանդման փորձերը ինչ է ձեզ ցույց տալիս։ Լավ հարցեր։ Ուրեմն ուսանողությունը հիմա կարելի ասել մեր հասարակության հայելին է։ Ուրեմն ուսանողությունը այսպես խիստ բևեռացված է, միջին ուսանող չկա, կամ կան ուսանողներ շատ լավ, որոնք լավ գիտակցում են գիտելիքի կարևորությունը, ու կան ուսանողներ, որոնք արդեն երրորդ կուրսում արդեն ձևավորված ծրագրավորող են ու շատ լավ հաջողություններ ունեն, ու նրանց հետևից արդեն այլևայլ ֆիրմաներ ձեզ ձեռքեր խլում, իրենց մոտ աշխատելի են։ Եվ կան ուսանողներ, որոնք գալիս են այստեղ, գալիս են համալսարան, որպեսի ասեն, դու դիպլոմ ես, ուղղակի դիպլոմ ունենան։ Շատ տգեր դեպքերի եմ հանդիպել, որոնք ուսանող ավարտում է զրո գիտելիքներով, սիբաներ են եղել։ Բայց նորից կրկնեմ, որ ուսանողությունը բևեռացված է, կան շատ լավ ուսանողներ, եթե ուսանողը գիտակցում է գիտելիքի կարևորությունը ու հասկանում է, որ այ հիմա ես է սովորում եմ, որպեսի բավը աշխատանք ունենամ ու բարձր ու աշխատավարձով, ու բարձր աշխատավարձով, հնարավորը նաև ասենք արտասահմանյան պատվերներ ունենանք, իր դա ավելի բարձրացնում է աշխատավարձը, եւ այլն եւ այլն, այդ ուսանողները ձգտում են սովորել ու լավ սովորում, շատ լավ են սովորում, իսկ մյուս ուսանողները, կան ուսանողները, որոնք ես ինչ եմ դա ասում, որտեղ ժամանակին իմ տատիկը ասում էր, որ նախին խորհրդային միության շրջանակներում Հայաստանի այդ ուսանողությունը Մոսկվայից հետո կարծեմ երկրորդ հորիզոնականում էր գտնվում դեպի ուսմանը ձգտելու ու ընդհանրապես ուսանողների քանակով, եթե չեմ սխալվում։ Ուզում էի հասկանալ, թե այդ ժամանակներից 20 տարի անց ինչ պատկեր մոտավորապես կա, էլի։ Ճիշտն ասած, կան մասնագիտություններ, որտեղ մեր ուսանողները չեն զիջում ցանկացած երկրի ուսանողի իրենց պոտենցիալով և գիտելիքներով, կոնկրետ դիտատար ուսանողներին, այդ ծրագրավորման ասպարեզ, օրինակ, ասենք ֆիզիկայի ասպարեզ, օրինակ, հա, ու քիմիան չգիտեմ, որտեղ արդեն արդյունաբերությունը կորել է և, այսպես ասենք, վատ է վիճակը, բայց մյուս ասպարեզներում, ասենք դիտատար ասպարեզներում, այստեղ մեր ուսանողները ոչ մեկի չեն միջում, ու ավելին մեր ուսանողներից շատ շատերին հաջողվում է մեծ առաջադիմություն դրսևորել ասպիրանտուրայում կամ մագիստրատուրայում դրսում, ցանկացած համալսարան, սկսած ասենք լավագույն համալսարաններից, վերջացած ասենք ռուսական համալսարաններ, ոնք ասենք լիճում են, բայց այնուամենայնիվ ուժեղ են համարվում, այնպես որ ինչ վերաբերում է սովետական տարիներին, պետք է ասեմ, որ քչերը գիտեն, որ սովետական ժամանակ, ուրեմն Հայկական գիտությունների ակադեմիան, ունելով շատ փոքր, հա, Հայաստանում քարտեզ իրա չի ունենալ ասել, հա, բայց ուրեմն մեր գիտությունների ակադեմիան իր ուժով համարվում էր երրորդ սովետական միության մեջ
առաջին է դեմ մեծ ակադեմիան է ռուսական, կարելի ռուսաստան ակադեմիան, կարելի այսպես մոտավորապես ասել, երկրորդ Ուկրաինան է, երրորդը մեր էր, մենք անցել ենք անգամ Բելարուսիային, իսկ երբ այդ սովետականության գիտության մասին զեկույցը տրվեց Ամերիկայի պրեզիդենտի սեղանի 88-89 թվականներին, այնտեղ միայն այս 4 ակադեմիաների մասին խոսում են, ունացածներին ընդհանրապես հաշվի չէին էլ առնում որպես ակադեմիա, թողումներ են նրանք, բայց փաստ է, ու դա դեռ չհաշված հայ գիտնականներին, որոնք աշխատում են Ռուսաստանում, սա միայն տեղական մեր ակադեմիայի մասին է խոսքը։ Իսկ եթե պատկերացնենք, որ մեր օրերին Օբամայի սեղանին մի այդպիսի զեկույց կդրվեր, մեր ակադեմիան ինչ որ 50-ականի վրա կլիներ։ Ճիշտն ասած, շատ կարող եմ ասել, թե որտեղ կլինեինք, հիմա մեր ակադեմիայի աշխատավարձները, օրինակ դոկտորի աշխատավարձը, 50 դոկտորի աշխատավարձը 50,000 է մոտավորապես, այստեղից բոլոր հետևությունները կարելի անել, մնացածը արդեն թողնում, բայց այնուամենայնիվ, եթե դու լավ գիտնական ես, դու կարող ես գրանտներ ճարել, գրանտները լավ են, ասենք, ճշգրիտ գիտությունները, դու քո արդյունքը ոչ մեկից կախված չի, քեզ չեն կարող թելադրել, ասենք մաթեմատիկան ոչ ոք քեզ չի կարող թելադրել, թե այ ես քեզ գրանտ եմ տալիս, բայց դու պետք է ապացուցես թեորեմը, որ այսպես հնչի, այդպես բան չկա, արդյունքը չի կարող թելադրել, այկան ասպարեզներ, որտեղ գրանտ տվողը կարող է թելադրել արդյունքը, օրինակ հայագիտության ասպարեզ, հնագիտության ասպարեզ, ու հենց այդպես էլ արում, դա է ցավալի, դրանով սարքի, շատ ցավալի սարքի, սովետական տարիներին մեզ թելադրում էին, այդ ասպարեզներին մեզ թելադրում էին Մոսկվայից, պալիտբյուրոն որոշում էր կայացել, որ այսպես պետք է ու վերջում, ու համապատասխան ցուցումներ էր տալիս, հիմա պալիտբյուրոյի դերը իրեն վրա վերցրել է այսպես կոչված միջազգային հանրություն, և այնտեղից արդեն ասում են, այ մենք փող ենք տալիս, բայց այսպիսի հետազոտություն պետք է անես, այսպիսի արդյունքներ պետք է ցույց տալ, վառ օրինակ բերեմ, հիշում եք Կոշիկի պատմությունը, որ գտնվել էր Արենում, գտնվելուց հետո միայն 2 տարի հետո հայտնի դարձավ գտածոյի մասին, ու ես դրա մասին իմացա ամերիկյան մի հոդվածից, հետո նոր մեր մոտ ծեցին թերահավիլ էր, բացի դա, դեռ հայտնի չի, 4 տարի անցել, այնտեղ ուղեղ էին գտել, մարդում մումիֆիկացված ուղեղ էին գտել, այո, Արենին գտել էր, աշխարհի հնագույն, ուրեմն պահպանված ուղեղը մումիֆիկացված, որից հնարավոր էր ԴՆԿ-ի անալիզ անել, և դրանից կտորներ ըստ ինձ ասած տեղեկություններ, օֆիցիալ տեղեկություններ ուղարկվել են արտասահման, եթե չեմ սխալվում, Օքսֆորդ և Իսրայել, Ամերիկա և Իսրայել, որպեսի արդյունքները ստանանք, մինչև հիմա ոչ մի արդյունքի հրապարակվել։ 4 տարի անց։ Այո, հետաքրքիր չէ։ Եվ առաջին հարցը Գևորգ Աբրահամյանն է ձեզ գրում։ Այո։ Մի քանի տարի է, ինչ մեծ ուշադրությամբ առիթ եմ ունեցել հետևելու ձեր և Բարի Սերունու աշխատություններին քարահունջի կամ ինչպես ասում են զորած քարեր մեգալիթյան կառույցի վերաբերյալ։ Կխնդրեի մեզ հեռուստադիտողներիս համար պարզաբանեիք, ինչ բան է մեգալիթյան կառույց ասվածը, Սյունիքից բացի էլ աշխարհի ո՞ր մասերում է նույն կառույցը հանդիպում, և ինչքանով է ճիշտ այդ բոլոր կառույցները կապել մեկ քաղաքակրթության հետ։ Շնորհակալություն։ Շատ ճիշտ։ Ուրեմն մեգալիթյան բառը նշանակում է մեծ քար, մեծ քարից կառուցված ինչ-որ կառույց, և հիմնականում դա վերաբերվում է հնագույն ժամանակներում կառուցված կառույցների, շինությունների։ Ինչ վերաբերվում է Սյունիքյան կառույցին, մենք ցույց ենք տվել, որ զորած քար թարգմանությունը սխալ է, այնպես որ խորհուրդ կտամ, մոռանալ այդ արտահայտությունը, որովհետև ես արդեն ջնջեցի,
որովհետև դա ղոշում դար թուրքերեն բառից կարույցի անվանումը առաջին անգամ գիտական շրջանակներում մտցվել է 19-րդ դարի վերջում երկու հայ ազգագրագետների կողմից եւ ցավոք սրտի նրանք ուրեմն դիմել էին տեղի գյուղացներին անմիջապես կարույցի մոտ ապրող գտնող գյուղի բնակիչները թուրքերին եւ չես ինչու նրանց են միայն հարցրել այլ ոչ թե ավելի ու հայերին ունի կարող են չէ հայերին էլ հարցնել տրամաբանական կներ թուրքերին հարցեմ են նրանք էլ ասում ոսում դա որպես է անվանման տակ մտավ ուրեմն գիտական շրջանառության մեջ 60-ական թվականներին դիրեք երևի լսել եք 65 թվականին Երևանի 50-ամյակները Երևանում ցույց էր տեղ ունեցան հսկայական եւ այլ ու պոլիտբյուրոն այսպես մեղմացնելու համար այս ալիքը թույլ տվեց հայերին, որպեսզի մենք ասենք հայկականացնենք ինչ որ անվանումներ։ Օրինակ Հայաստանում գտնվող թուրքացված անվանումները վերահայկականացնենք։ Դա թուրքական քաղաքականություն, իրենք բոլոր որտեղ իրեն գրավել են կամ նվաճել են եւ իրենք գերիշխանություն են հաստատել, սկսել են անվանումները թուրքացնել։ Երկու եղանակ կար, կամ թարգմանվում էր թուրքերեն, կամ ուրեմն ուղղակի թուրքավարի էին արտասանում այդ բառը։ Օրինակ Քարվաճար, չէ՞, Քերբաջար, այո, կամ ասենք Ծաղկադոր, չէ՞, նա հին թուրքերեն թուրքացված անվանումը Դարաչիչան էր։ Այո, նա վար երկու օրինակ, իրենց նախկին մայրաքաղաք Իստանբուլը, դա Կոստանդնուպոլիս քաղաքի թուրքացված ձևն ու ոչ այլ։ Այսպես։ Ու այդ ժամանակ թույլ տվեց ուրեմն հայկականացնել։ Նուսեցին փոփոխությունները, օրինակ այդ ժամանակ Դարաչիչակը դարձավ Ծաղկադոր, այսպես շատ գյուղերի անվանումներ վերահայկականացվեցին։ Այդ ժամանակի միջայլոց, եթե գիտեք, Երևանի Դինամո ֆուտբոլային թիմը վերանվանվեց Երևանի Արարատ։ Հա, Դինամո էր թե Սպարտակ էր։ Այսպես որպեսի կտնեն, որպեսի մեղմացնեն ուրեմն այդ ալիք։ Մեր պահանջատիության ալիք մեղմացնեն։ Դե բավարարվեք էս քամը։ Այսպես։ Ու հենց այդ ժամանակ էլ որոշվեց նաև այդ կառույցի անունը հայկականացնել, որտեղ չափազանց բացառիկ կառույց էր, չնայած 50-ասիրված բավարար չափով, կարելի ասել համարյա 50-ասիրված, միայն նկարագրված էր։ Այնուամենայնիվ բոլորին բոլորի համար հասկանալ էր, որ սա բացառիկ ունիկալ կառույց է, այդ պատճառով որոշվեց հայկականացնել այն անունը։ Եվ սխալ թարգմանվեց զորաց քար։ Մենք ցույց տվեցինք, որ կառույցը զորաց քար անվանելը սխալ է, եւ դրա համար հատուկ հետազոտություն ունենք։ Ուրեմն եւ ցույց ենք տվել, որ ամենից փաստարկներ ենք բերել այն բանի օգտին, որ կառույցի նախաթուրքական անվանումը եղել է Քարահունջ եւ դրա այդ դրա թարգմանությունը թուրքերեն դառնում է ղոշունդար։ Հիմա դրա մասին չխոսենք, որտեվ հարցի մի քիչ հեռացա, ուղղակի նշելու համար, որ ածկար չի կարի անանել։ Դա դյուրելստուն թուրքերի գրաղացին։ Ուրեմն նու դա այդ անվանումը իսկապես վնասներ է բերել։ Օրինակ գերմանացիներ էին եկել 2000 թվականին, գերմանացի հնագետներ, հնագետներին խումբ էր եկել եւ փոխանակ պեղումներ իրականացնում էստեղ եկել էին ու սկսել էին հարցեր էին տալիս, թե որտեղ այստեղ պարտական հյուրանոցը եղել, որպես հիմնավորեն զորաց քար անվանում, իբր թե այդ կառույցի քարերի տակ զինվորներ են թաղված, եթե այդպիսի միտք կա, եթե բարձացեք քարերը, տեսեք տակը զինվոր կա թե չկա։ Չէ, դա աննահեշտ դեմ է, չէ՞, բայց ոչ մի բան չի արվել։ Այդ պատմության խեղաթյուրումը կոնկրետ գերմանացիների չգիտեմ, բայց ընդհանրապես ո՞ւմ է ձեռնտու։ Հա, շատ հետաքրքիր է։
գերմանացիներ օրինակ, հենց նույն գերմանացիները։ Ասեմ ինչի էր նրանց ձեռնտու կարույցը կապել զորքերի հետ ու կապել, ասեմ նու դիտարկել որպես մեղմ ասած գերմանոց։ Արդվեց, որ ուրեմն Գերմանիայում 1995 թվականին պեղվել էր մի կարույց Գոզեկյան շրջան, անունն ստացավ այդ կարույցը, ուրեմն փայտաշեն կարույց է եղել, որի միայն հիմքերն է մնացել, ու հիմքերում գտնված փայտի մնացորդներից դե օրգանական նյութը միաժեքորեն որոշվում է տարիքը, 6000 տարի։ Կարույցի ճարտարապետությունն այնպիսին է, որ հենց հնագետները, գերմանացի հնագետները միաժեքորեն ասեցին, հայտարարեցին, որ սա աստղադիտարան է և հնագույն աստղադիտարանն է աշխարհին, 6000 տարի։ Հիմա հենց այդ ժամանակ է, որ Պարիսյանունին սկսեց խոսել, սկսեց ուսումնասիրել քարանձավը, հուշարձանը և սկսեց ուրեմն չափումներ կատարել ցույց տալու համար, որ դա աստղադիտարան է։ Եվ ու նրա չափումները և հաշվարկները բերեցին այն ուրեմն կարծիքին, որ կարույցի տարիքը 7500 տարի է։ Փաստորեն ստացվում է, որ մերը գերմանացիներին է։ Բնականը գերմանացիներին ձեռնտու չէ դա ընդունել և նրանց նպատակներին գերմանացիներին։ Այդ մերը և այլը և այլ, դրա հիմնական պատճառը հետևյալն է։ Գերմանիայում ուրեմն հուշարձանների ուսումնասիրությունը ֆինանսավորում է Գերմանիայի պետությունը։ Մեզ մոտ այդ ուրեմն գործողությունը պեղումները, հնագիտական բոլոր աշխատանքները ֆինանսավորվում են դրսից։ Ես եմ ֆինանսավորում, ես էլ ասում եմ, ես կարուց սենց պետք է մեկնաբանում։ Սա այդ ցավը։ Ու մինչև հիմա մեր հնագետները չեն ընդունում, բացի մեկ հնագետից, որն առաջինն էր պարկած առաջարկել 1984 թվականին, դա սովետական տարիներն էր, նա ուսումնասիրեց կարույցը, պեղումներ կատարեց, թեթևակի էր, փորձնական պեղումներ կատարեց, ու առաջինն էր, ով պարկած առաջարկեց, որ այս կարույցը աստղագիտական նշանակություն ունի, դա դոկտոր պրոֆեսոր Ունիկ Խնկիկյանն է։ Նա ինձ իր մեր անձնական զրույցի ժամանակ պատմում էր, թե ինչպես էին իրեն համոզում արխիոլոգները, ուրիշ արխիոլոգները, որպես իր դիսերտացիայից նա հանի այդ վարկած, հասկանում եք, այդ նա ի պատիվ նրան նա չհանեց դա, չհանեց և այսպես մնաց ու հետո այդ վարկածի շարունակողները եղան, ուրեմն աստղագետ Էլմա Պարսանյանը, ցույց տվեց, որ դա աստղադիտարան է, իմ երուց հենց նա առաջինն էր առաջ քաշել Քարահունջի անվանումը, ուրեմն հենց այնպես, ուրեմն այսպես ինտուիտիվ մակարդակի վրա, որ նման ես թողնում այնքին և այլ և այլ, նրանից հետո արդեն Պարիսյանին սկսեց ուսումնասիրել և նա շատ ավելի խոր ուսումնասիրություններ կատարեց, աշխարհախմբեր բերեց, միջազգային մասնակցության աշխարհախմբեր կային, որոնք հաստատեցին հաշվարկների ճշմարտացիությունը, և նա նույնպես կարույցը անվանում էր Քարահունջ, չնայած դրա համար բերում էր ոչ այնքան խորը, ուրեմն փաստարկներ, նույնպես ինտուիտիվ մակարդակում, բայց դա շատ կարևոր բան է, ուրեմն գիտության մեջ ինտուիցիան կարևորագույն պահերից մեկն է, և ուրեմն այստեղ նաև մի շատ կարևոր բան եմ ուզում նշել, պարտադիր ուզում եմ նշել, որ ուրեմն գիտության մեջ այսպիսի հասկացություն, գիտական համարձակություն, երբ մարդ իր դատողությունները անելիս համարձակություն է ունենում, ուրեմն բարկաց առաջ քաշել, որը հակասում է ընդունված տեսությանը, գիտության պատմությանը հայտնի են շատ դեպքեր, երբ հայտնագործությունը չի հրատարակվել, վախենալով,
Ինչը հակասում է 2500 տարի շարունակ ընդունված Եվկլիդյան երկրաչափության օրենքներին, ակսիոմներին։ 2500 տարի, եթե պատկերացնեք, բոլորիս համար ամբողջ մարդկությունը ընդունում էր, որ դա անհերքելի բան է։ Հանկարծ 15 տարեկան մի երիտասարդ, այն էլ ոչ մաթեմատիկոս, առաջարկում է մի թեորեմ, որը ցույց է տալիս, որ ոչ Եվկլիդյան երկրաչափությունը հակասություն չունի, ներքին հակասություն չունի։ Ինգելոտ այդ երիտասարդի հայրը Բուդապեշտի համալսարանի պրոֆեսոր էր, մաթեմատիկոս։ Նա գնահատում է միանգամից, արդյունքը ուղարկում էր ինգելոջը Գաուսին, իսկ Գաուսը 19-րդ դարի մաթեմատիկայի աստվածն էր, Կարլ Գաուսը։ Սա կարդում է հոդվածը և նամակ է գրում իր ընկերոջ, եթե չեմ սխալում, դետեկին դիպը, որտեղ գրում է հետևյալը. Կարդացեք, խնդրում եմ, այս հոդվածը հեղինակը երիտասարդ, բայց անվերապահորեն հանճարեղ գիտնական է արդեն։ Ու այնուամենայնիվ Կարլ Գաուսի նման հեղինակությունը վախենում է տպագրել այդ հոդվածը, վախենալով, որ իրեն կմեղադրեն սատանայի հետ համագործակցության մեջ։ Ամենա ծայրագույն դեպքում։ Կարող են նաև ուղղակի մյուսները ծաղրել, ինչպես արվեց, ինչպես արվում էր, արվում է և դրկարվի միջակությունների կողմից, միշտ էլ ծաղրվում են հանճարեղ մարդիկ, որոնք նոր բան են ասում, որը դեռ հայտնի չէր։ Դու Անդրծ, ինչպես Դիխտենբերգն էր ասում, այնտեղ, որտեղ 100 տարի առաջ գիտության կենտրոնն է, այսօր գիտության սահմաններն են։ Այո, այո։ Հիմա տեսեք, նրանից հետո Ռիմանը վերաստեղծեց այդ տեսությունը ու նորից վախեցավ հրատարակել։ Նրանից հետո Լոբաչևսկին ստեղծեց ու արդեն հրատարակեց։ Հետո իհարկե մոռացանք Բոլյայի մասին, և հիմա ամբողջ Եվրոպայում ոչ Եվկլիդյան երկրաչափությունը կոչվում է Ռիմանի Լոբաչևսկու երկրաչափություն։ Բայց դրա հեղինակը Բոլյայինն էր, հայ երիտասարդ, որ 19 տարեկան հասակում լինելով ռազմական ակադեմիայի արտիլերիայի ֆակուլտետի ուսանող, ազատ ժամանակ այդ թեորեմն ապացուցեց։ Այսպիսի բաներ կան։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ահա այդ համարձակությունը ուներ առաջին հերթին, առաջին տվյալ հարցում դրսևորեց, առաջինը դրսևորեց Օնիկ Խնկիկյանը, երկրորդը դրսևորեց Պարիսերունը։ Գիտենք, որ Պարիսերունում ուրեմն որոշ միջակ գիտնականներ ծաղրեցին ու մինչև հիմա էլ ճանաչում են ծաղրել։ Հետաքրքիր ինչ է, իր կենդանությանով ոչ ոք այդ միջակություններ չէր համարձակվում գնալ իր մոտ և ասել, գիտես, իմ կարծիքով դու սխալ ես, փաստարկ չունի։ Իսկ հիմա մահացած մարդու հետևից ինչ ասես ասում են, կրկնում են, միայն միջակությունն են ինչպես վարում։ Իսկ լուրջ մարդիկ, լուրջ գիտնականներ, ոնք հասկանում են, որ գիտեք, ուրեմն ցանկացած վարկած պետք է դիտարկվի։ Ավելին ձեզ ասեմ, Մենդելեևը շատ հետաքրքիր երկու միտք է արտահայտել, որոնք ուղղակիորեն կապվում են այս խնդրի հետ։ Նա ասում է,
Եթե դու չունես վարկածը, դու փաստերը չես կարող կատել։ Եվ երկրորդ, ավել լավ է դու ունենաս վարկած, որը կհերքվի, քան թե ընդհանրապես վարկած չունենաս։ Հիմա մեր շատ հնագետներ, Հնագիտության ինստիտուտի տնօրենի գլխավորությամբ աշխատում են առանց վարկածի։ Ուղղակի առանց վարկածի։ Սա է ցավը, այդ հարցում, ինչ վերաբերում է հարցի մյուս մասին, ասեմ, որ նմանատիպ կարուցներ կան ոչ միայն Սյունիքում, անձամբ ես, ոչ միայն Սիսիանի մոտ, անձամբ ես հայտնաբերել եմ նմանատիպ կարուց հենց Քարահունջ գյուղի մոտ։ Ուրեմն, տեսեք, կարույցը, Քարահունջ կարույցը Սիսիան քաղաքի մոտ է գտնվում։ Նրանց 27 կիլոմետր հեռու գտնվում է Գորիս քաղաք։ Գորիս քաղաքից մի քիչ դեպի հարավ Քարահունջ գյուղ կա։ Այո։ Եվ ուրեմն վայ պատմաբանների և վայ հնագետների և վայ լեզվաբաններից որոշ մարդիկ ասում են հետևյալը, որ Քարահունջ գյուղը կարույցից գտնվում է 27 կիլոմետր հեռավորության վրա։ Ինչպես եք դուք այդ երկու անունները իրար կապում։ Մենք ցույց տվեցինք, որ Քարահունջ գյուղի մոտ կա նմանատիպ կարույց։ Մենք ցույց տվեցինք, ու դա հայտնի փաստ է, որ Օրբելյանը, Ստեփան Օրբելյանը միջնադարում 12-13-րդ դարերում նշում է իր գրքում, Սյունիքի պատմության գրքում, նշում է Քարունջ գյուղ Սիսիան քաղաքի մոտ։ Այսի տացվում է, որ կարույցի մոտ կար Քարունջ գյուղ։ Նման Գորիսի մոտի գտնվող Քարահունջ գյուղի մոտ կա նմանատիպ կարույց։ Նույն անունով Քարահունջ գյուղ կա, գյուղաքաղաք է, դա արդեն Նախիջևանում։ Նույն տիպի կարույց, նույն անունով գյուղ, երկու գյուղ կա Ղարաբաղում։ Մեկը ուրեմն Բանի մոտ է գտնվում, Շուշիից ոչ հեռու է գտնվում, մյուսը գտնվում է Հյուսիսում, Շահումյանում, որ հիմա պատված է Վայրի ցեղերի կողմից, մենք այնտեղ չեն կարող մուտք ունենալ, ու իսկ հաջորդ տարի ես պլանավորում եմ գնալ նաև Ղարաբաղի, Շուշիի մոտ գտնվող Քարահունջ գյուղի մոտ ու փորձել այդտեղ գտնել նմանատիպ կարույց։ Իմ վարկածով, իմ պատկերացմամբ գյուղերն են ստացել կարույցից անվանումները, որովհետև գյուղը կառուցվում է, ասենք, և գյուղի անունը, այսպեսի դեպքեր շատ կան, գյուղի անունը տրվում է նրա մոտ գտնվող նշանավոր կառույցի անունով։ Այսպես է, հիմա, նման օրինակներ շատ կան, ստանալան դրա վրա, ուղղակի ես մի բան եմ ասել, որ Հայաստանում կան շատ նմանատիպ կառույցներ, այսպեսի մեգալիթյան կառույցներ կան նաև նույնպես Ույթ գյուղի մոտ, որը Սիսիանի դեպի հարավ է գտնվում, անցյալ տարի մենք շատ հետաքրքիր քարեր հայտնաբերեցինք, անցքերով քարեր հայտնաբերեցինք Հարժիս գյուղի մոտ, Գորիսի և Սիսիանի հարավում է գտնվում, այնտեղ անգամ մենք մի քար գտանք կանգնեցված, որը անցքը փորել էին ու չէին վերջացրել։ Դա շատ կարևոր փաստ է, որը ցույց է տալիս, որ ի հակառակ այսպես կոչված իրենց գիտնական համարող արխիվողների, որոնք համարում են, որ անցքերը բացվում էին քարերի վրա, այդ քարերը քաշ տալու համար, անգամ կավարկած, որ Սաղաթը ընդհանրապես զավեշ տալի իրենց գիտնական համար, բայց այսպեսի վարկատ են առաջ քաշել, որ այդ անցքերը բացվել են ձիեր կապելու համար, երբ մետր բարձության վրա անցքերը բացվում, որ ձի կապելի։ Հա, այդ մակարդակ է։ Հա, դա էլ են ասում, իրենց գիտնական են համար,
նմանատիպ կարուսներ գտնված են նաև արևմտյան Հայաստանում։ Շատ հետաքրքիր է, մասիսիստ օրոտում են գտնված, ամերիկացիներ են գտել, և ուրիշ բացատրություն չունենալով ասել են, թե դրանք Նոյան Տապանի խարիսխներն են, այդ անցքերից կապել են ու որպեսի նավը կանգնի։ Ну, չիրես, ոնց, ну, вообщем, ես վարկաշ չունես, ինչ ասես կարող ես անել։ Նմանատիպ կարույց կա նաև Արևմտյան Հայաստանում, Օստասարի մոտ, այդ դա նշանավոր մի կարույց է, որ հիմա հայտնի նույնպես էլի թուրքացված անունով Գյոբեգլի թեփը։ Այս կարույցի մասին արժե առանձին խոսել, ես կխոսեմ դրա մասին։ Եվրոպայում լիքը նմանատիպ կարույցներ կան, լիքը, ահավոր շատ։ Դա խոսում այն մասին, որ եղել է մի քաղաքակրթություն, որ այս կառույցները, այս կառույցների մշակույթը տարածել է Եվրոպայում մեկ։ Դրա մասին առանձին մենք զրուցում ենք, դա շատ հետաքրքիր թեմա է։ Անձամբ ինձ, օրինակ, միշտ հետաքրքրել է այդ կառույցների կենտրոնացվածությունը, մի տեսակ կոնկրետ Հայաստանի այդ հատվածում, էլի ինձ շատ հետաքրքիր է, դրան որևէ բացատրություն կա։ Կարծիք կա, որ Սյունիքը եղել է ընդհանրապես քաղաքացիության ամենահին այսպես կենտրոնը, այստեղից է տարածվել գրային համակարգերը Սյունիքից, այստեղից է տարածվել ընդհանրապես քաղաքացիությունը, այս մասին է խոսում հայրապատկերները և նրանց մեկնաբանում, և դա արել է հայ գիտնական ժամանակակից ֆիզիկոս մասնագիտությամբ միջալոց շատ հետաքրքիր է Համլետ Մարտիրոսյանը, ուրեմն այլ փաստեր էլ կան խոսող այն մասին, որ Հայաստանն է ընդհանրապես քաղաքակրթության օրլանը։ Սա էլ ձեր հարցի պատասխանն է, այստեղից է տարածվել, ամենախիտ տեղադրվածը ամենա բարենպաստ պայմանները Սյունիքում են։ Ու գիտեք, գիտեք ինչ ժամանակ կար, օրինակ մի փաստ բերեմ, հա, լարապատկերներում 3500 մետր բարձության վրա, այս տարի մենք գնացինք լարապատկերն է տեսանք Համլետ Մարտիրոսյանի հետ, ուրեմն 3500 մետր բարձության վրա նավ է պատկերված, ու մի քանի նավեր են պատկերված, ծովային նավեր, հարց, որտեղ այդ մարդիկ կարող են ծովային նավ տեսնել և ուրեմն պատկերել, և ինչու պետք է պատկերել։ Արագածներով նավեր։ Արագած չէր, կայմ կա, կայմ կա, և ուրեմն թիավարվող։ Ուրեմն, այստեղ մեզ օգնության ասավ երկրագիտությունը, գեոլոգիան, պալեոգեոլոգիան, ազգում է, որ 12,000 տարի առաջ և նրանից մի քանի հազար տարի ավելի հետ, 18-12,000 տարի առաջ Կասպից ծովի հերթական բարձրացման ժամանակաշրջաններ, և այնքան էր բարձրացել Կասպից ծով, որ Սյունիքը և Լեռնային Ղարաբաղը դարձել էին մերձափնյա տարածքներ, և նավարկելի։ Այստեղից պարզ է դառնում, թե երբ են նկարվել այդ լարվապատկերները, չէ՞, որովհետև դրանից հետո ծովը այնքան էր հեռացել, որ այդ մարդիկ ուղղակի հնարավորություն չէին ունենալ ծովը տեսնել ու նավեր տեսնել ու գալ այդ պատկերը, չէ՞, ուրեմն այդ ծովի ու նավի առկայությունը նրանց համար սովորական երևույթ էր, հենց առօրյական դրա համար են նրանք պատկերել այս առարկաները, չէ՞, ի թիվս այլ առարկաներ, ասենք Արորը, Չիրես, Ութանը, Եզները, բան և այլև այլև նավեր էլ կան, դա իրենց առօրյա կյանքի մի մասն էր։ Ես ուզում եմ մի քանի բան ներկայացնել, թող քարանջի հետ կապված,
իմ հայտնագործությունից, որը կապում են, մի ազգով են կապում են կառույց աստերի հետ։ Սա արդեն ուղղակի անհերքելի է։ Դա իմ հայտնագործությունը ցավոք սրտի, երբ ես անդրադարձ այս խնդրին, Բարսելոնին արդեն ծանր հիվանդ էր, երբ ես ստացա առաջին արդյունքները, նա արդեն մահանել էր, և ես հնարավորություն չունեցա նրան ուրախացնելու այս փաստերի բացահայտման։ Ես ցույց եմ տվել, որ կառույցի ճարտարապետությունը արտացոլում է կարապի համաստեղությունը։ Ուրեմն տեսեք, սա կառույցի հատակագիծն է, ըստ Պարիսելունի։ Չափումները ճշտվել են միջազգային մասնակցության արշավախմբի կողմից։ Սա կարապի համաստեղությունն է։ Ինչպես տեսնում ենք, թևերի բացվածքը ուղղակի համտեսանում է կարապի համաստեղությանը։ Բացի դա, այստեղ կա մի քար, որ շատ խոշոր քար է, և այս քարը համտեսանում է այս համաստեղության, ուրեմն ալֆային, դենեբին։ Կառույցից արևելք ընկած տարածքը սովետական տարիներին 30-ական թվականներին վերածվել կոլխոզի դաշտի, և քարերը բուլդոզերներով քշվել են, և մոտավորապես այստեղ կույտ է գոյացել այդ քարերից։ Հավանաբար այստեղ կային այս քարերի շարում, այս կարապի համարտության այս մասը։ Հիմա անդրադառնանք կառույցի տարիքին։ Երեք կարծիք կա կառույցի տարիքի մասին։ Առաջին կարծիքը հայտնել է Ունիկ Խնկիկյանը, նա իր հետազոտությունների ընթացքում, տարածքում փորձնական տեղումներ կատարելիս հայտնաբերել է ոսկորներ, հայտնաբերել է խեցեղեն, և դրանցով որոշել է տարիքը 4000 տարի պլուս մինուս 200 տարի։ Հիմա ես համարում եմ, որ ճիշտ է ասում Ունիկ Խնկիկյանը, որ այդ ոսկորների և խեցեղենի տարիքը 4000 տարի է, բայց ոչ մի փաստ չկա հիմնավորող, որ այդ խեցեղենը և ոսկորները այստեղ են գտնվում կառույցի հիմնադրման ժամանակից։ Իսկ այդ ոսկորներն ու այդ խեցեղենը այդտեղ կարող են հայտնվել ցանկացած ժամանակ, նրանից հետո։ Այս անցքեր ուրեմն հորիզոնական չեն բացված, այլ բացված են անկյան տակ, այսպես, ու անցքերի մեծամասնությունը համարյա բոլորը նայում են լեռներից վերև գտնվող հորիզոնին։ Ուրեմն Պարիսելոնին ենթադրել, ու հենց այդ պատճառով էլ միջազգային ենթադրությունը արել նաև Ունիկ Խնկիկյանը, որ այս անցքերը այնպես են բացված, որ կարողությամբ կարելի է աստղերին դիտել կամ արեգակին, կամ լուսնին, այսինքն երկնային լուսատուներին հետևել։ Ուրեմն ենթադրեց Պարիսելոնին, որ այս անցքերը բացված են, որպեսզի բռնեն այն պահը, երբ այսինչ կամ այնինչ լուսատուն դուրս է գալիս հորիզոն, երևում է երկնականում։ Ահա նա սկսեց չափել, հաշվել, թե նշանավոր մեծ աստղերից որն էր, որը կարող էր դուրս գալ հորիզոնի այն կետում, որի նայում է տվյալ աստղը, այս մեթոդը, ու գտավ, որ այսինչ աստղը այսինչ ժամանակ երևում էր այս կետից, նայելիս այս անցքով նայելիս։ Ահա այս բոլոր անցքերը նայելով և միջիցանցնելով արդյունքները, եկավային եզրակացության, որ կառույցի տարիքը 7500 տարի է, 7500 տարի է, սա արդեն սենսացիա էր, որովհետև այսպիսի հսկայական կառույց կառուցելու համար պարտադիր էր պետականության ինչ-որ ձևի գոյություն։
Դրանից առաջ համարվում էր, որ առաջին պետականությունները 6000 տարի առաջ առաջացել են Շումերում, այսինքն Միջադիտքի հարավում և Եգիպտոսում։ Եթե մենք այսպեսի կարույց ենք ցույց տալիս 7000 տարի տարիքով, սա նշանակում է, որ այս տարածքում հասարակությունը այնպիսի զարգացություն ուներ, որ պետականությունից ձևավորել։ Դա արդեն փոխում է մեր պատկերացումները պատմամիտության մեջ, մարդկային քաղաքացիական զարգացման հարցում փոխում է մեր պատկերացումները, թե որտեղ է ծագել առաջին պետականությունը։ Սա է խնդիրը։ Բայց ես գտնում եմ, որ Պարիս Հերունին ցույց է տվել այս անցքերի բացելու տարիքը։ Հենց նա էլ հետաքրքիր մի դատողություն է անում իր գրքում այս ամբողջ տարիքները, չափումները, բաները նկարագրելուց հետո, վերջում մի նախադասություն է գրում առանց որևէ հիմնավորման, ուղղակի զուտ ինտուիտիվ, ու դա է կարևորը ես համարում, նա վարկած է առաջ քաշում, համարձակորեն վարկած է առաջ քաշում, թող մարդիկ գան ու հերքեն, եթե կարող են։ Ուրեմն նա գրում է, այո, անցքերը բացված են 7500 տարի առաջ, բայց ես կարծում եմ, որ կարույցը հիմնադրվել է շատ ավելի վաղ ժամանակներում, մոտավորապես 15000 տարի առաջ, վերջակին։ Ես չի վարկան, ու վերջ։ Մենք առաջ քաշեցինք մեր մոտեցումը կարույցի տարիքը որոշելու հարցում։ Նորից անդրադառնանք երկու նկարներին։ Տեսեք, կարույցը հիմնականում կրկնում է թևերի բացվածքը, հա, այստեղ շատ լավ համընկնում է, այստեղ, տեսեք, բացվածքը ավելի մեծ է, քան թե այստեղ, ում անհամապատասխանություն կա։ Ես կիրառեցի ոչ հստակ երկրաչափության մեթոդները, որպեսի ցույց տամ այս երկու պատկերների նմանության աստիճանը։ Եվ արդյունքը շատ բարձր նմանություն է, դրա ամբողջ 85 գործակցող նման։ Բայց այ ուտես պատվեց, որ այս աստրը և այս աստրը, այս երկու աստրերը ամբողջ համակարգության մեջ, համաստրության մեջ, այս երկու աստրերը ամենաարագ ինքնուրույն շարժում ունեն։ Մենք հաշվարկ կատարեցինք աստղային երկինքը 4000 տարի առաջ, ինչ տեսք ուներ Կարապի համաստեղությունը այն ժամանակ։ Պարզվեց, որ այս բացվածքը փոխվում է և մոտենում է կարույցի բացվածքին, բայց չի համընկնում։ Մենք հետ հաշվարկ կատարեցինք 7500 տարի առաջ, տեսանք, որ էլ ավելի է մոտենում այս պատկերին, հետո կատարեցինք 14000 տարի առաջ, և տեսանք, որ ամենամեծ նմանությունն է 14000 տարի առաջ։ Այո, այո, սա խոսում է այն մասին, որ մարդիկ կառուցել են կառույցը նայելով աստղերի դասավորում։ Ուրեմն ինչ տեսնում էին երկնքում, այն էլ պատկերել են երկրի վրա այս սկզբում։ Եվ անցքերը բացվեցին, անցքերը բացվել են հետո, հետո ի սկզբանե, ես ձեզ ասեմ, կարծում եմ, որ ի սկզբանե կառույց ունեցել է զուտ կրոնատիսական նշանակություն, հետո հազարամյակներ հետո այն սկսել են օգտագործել նաև որպես, ասենք, օրացույթ, ասենք, տեսեք, այստեղ կառույցի վրա, նայեք, կառույցի վրա այստեղ դեպի հյուսիս արևելք նայող միջանցք կա, այս միջանցքը նայում է այն կետին, որտեղ ծագում է արևը ամառային արևադարձի օրը, հունիսի 21-ին,
մենք գնացել ենք այնտեղ եւ դա բարձել ենք հենց այդ օրը գիշերը նայել ենք այդտեղ եւ այլ եւ այլ նկարները կան եւ այլ եւ այլ այսպես ուրեմն սա օգտագործել է որպես տարվա սկիզբ որոշող մի կարույց մեկ երկրորդը շատ հետաքրքիր բան հիմա ասեմ դուք տեսեք հնագետներն այն կարծիքին են որ նմանատիպ օրացույցերը պետք է ուղղված լինեն այն բանին որ գյուղատեսական աշխատանքի սկիզբը ազդարել բայց եկեք մի քիչ մտածենք ասենք հայտարարեցի որ մարտի 21-ն եկել է եւ պետք է ցենք վարուցանք բայց անձրև է, ձուն է, եղանակ այնպիսն է, որ հնարավոր չի վարուցանք անել։ Ուրեմն ինչի մասն է խոսքը։ Հիմա որևէ մի գյուղացի կա, որ օրացույցին նայում է, որ մարտի 21-ն է։ Սկսենք գնանք, որ արտը բանանենք, չէ՞։ Ինքը նայում է, եղանակը լավն է, ուրեմն պետք է սկսել։ Անձամբ իմ հողամասում Աբուրյանի Շերյանի Շահաբ գյուղի մոտ է գտնվում հողամասը, ես գյուղատնին հարցնում էի, դե ես անփորձ էի բանի գյուղատեսական աշխատանքների համար, ասում եմ, երբ պետք է բանանենք, սատիլները տնգենք, ինձ ասացի, ես մեզ հատիս սարի, գագացին, հե ձունը, վերագալիս տենց ասացի, վերագալիս այդքան վերանում է, այդ ժամանակ սատիլները տնգելու ժամանակ է, վերջում. Սեպտեմբերի 8-ն է, թե մարտի 21-ն է, դա ոչ մի նշանակություն չունի։ Ուրեմն ինչի է պետք ճշգրտորեն որոշես օրը։ Բանից պատմում եմ, ու տրամաբանում ենք էլ մենք ուղղակի։ Որ այդ ճշտության օրը որոշելը կապված է կրոնատիսական արարողությունները կատարելու հետ։ Մարտի այն ժամանակ աստղերն էին աստվածած։ Սիրուսը դուրս օրինակ եմ բերում, կապչում, օրինակ եմ բերում, Սիրուսը դուրս եկավ, սա այսինչ աստվածության երկրպագելու օրն է, հասկանում ու գյուղատեսական աշխատանք, դա ոչ մի կապչում է, դրա համար է պետք այդքան ճշտության որոշել այսինչ աստղի ծագման օրը, հասկանում, ուրեմն այստեղ ու հին աշխարհում շատ մեծ նշանակություն ունի կրոնատիսական արարողությունները։ Ամենամեծ նշանակություն դրան է ընդալ։ Հենց դրա համար են ծախսում այդքան հնարավորություններ, ու ժամանակից լեզվով հասկալ այդքան ֆինանսներ, այսպես ահռելի կարուստներ կառուցելու համար, որպեսզի կրոնատիսական արարողություններ կատարի։ Ու դե իրենց կյանքի իմաստը նաև դա է։ Իմաստավորվում է աստվածների հետ շփումով։ Նրանք ինչ է որոշում ամեն ինչ։ Նրանց հետ պետք է իրենց հարցերը լուծեին մարդիկ, իրենց հետ պետք է հաղորդակցվեին։ Ահա, այս դրա համար է պետք այդքան ճշտությամբ գտնել դրանք ու որոշել, ուստեղ դեռ լիքը անելիք կա, որպեսի ցույց տամ, թե այսինչ անցքով նայելիս, այսինչ աստծուն նվիրված աստղի ծագման օրը որն էր, ու այստեղ արդեն այդ տվյալները համատրենք եղած միֆոլոգիայի հետ։ Ես ասում եմ, ուրեմն հետազոտությունների զարգացման ուղին որ լինեն։ Ձեր խոսքերից տեղեկ եմ, որ փորձ է ձեռնարկվել եռաչափ մոդելավորման Քարաղունջի աստղադիտ տարանում։ Խնդրեի ավելի մանրամասն պատմեք դրա մասին, ինչ նպատակներով եք դա անում, և ինչ նորամուծություններ կան դրան։ Այստեղ ուրեմն երկու նպատակ կա։ Առաջին երևացող այսպես ու չիրեմ կոմերցիոն նպատակ, բայց ոչ անունական ինձ համար։ Կոմերցիոն նկատում եմ, եթե մենք կառուցենք այս շինության երաճապ պատկերը և դնենք ինտերնետում, ասենք, հա, դա տուրիզմի զարգացման համար շատ կարևոր խթան կա տարածաշրջանի զարգացման ասպարելու, մարդիկ կտեսնեն, որ այսպես կարույց կա, մի հատ կմտնեն, կտեսնեն մեջը, թե ինչ է տեղ ունեն, ոնց է,
հաստատ շոշոտ էր գան Հայաստան դա տեսնելու, այսպես շոշապելու դա։ Բայց կա նաև մեկ այլ ավելի բարձր նպատակ, դա գիտական նպատակ։ Ուրեմն, տեսեք, մենք փորձ ենք կատարել ու արդեն բավականին աշխատանք կատարվել է, շատ մեծ աշխատանք է կատարվել լրիվ էնտուզիազմի հիման վրա, լրիվ։ Եթե ինչ-որ փող էր ծախսվել է, ծախսվել է իմ հաշվին։ Ես ուսանողների խումբ, տարա Քարահունջ, և մենք այնտեղ չափագրումներ կատարեցինք, ամեն քարի դիրքը մեկ, և լուսանկարեցինք ամեն քարը 4 կողմից։ Այս նկարները հիման վրա, հետո կառուցեցինք ամեն մի քարի եռաչափ պատկերը։ 223 քար, արևի տակ, ամբողջ օրը աշխատեցինք այդ խումբը, և կարողացանք այդ բոլոր նկարներն ունենալ, ասեմ, մի անգամ ցավով եմ ասում, այնտեղ մի քար գողացել է, կամ կորել է, այսպես անգամ, կորել է, եթե կորել է, չէր կարող, չէ, կամ չէ կորել, մեկ էլ տարել է, դա գողություն է։ Շատ կարևոր քար է կորել, 95 համարի քարը, համտասխան մեջ ջենախաստին։ Դե, ինձ թվում է, հենց ունես տեղը, հենց այդ համարի քարը չկորել։ Այո, հա, ու այդ արդեն, այսպես կրիմինալիստների խնդիրն է, թողին են այդ հարցով։ Ուրեմն, մենք նկարեցինք, հետո կատարվեց երաչակ քարի, ուրեմն, կառուցումը 3D Max-ով, և ամեն ինչ պատրաստ է, որ այդ պատկերները տեղադրենք լանդշաֆտի մոդելի վրա, դա էլ կա։ Այդ հարցում դիպլոմային աշխատանք պաշտպանվեց, քիմիական մաթեմատիկայում բակալավրի կոչում ստացան 2 երիտասարդները, ովքեր մասնակցում էին այս գործին։ Մնացել է նաև հետևյալն անել, մենք ուզում էինք իսկ սկզբանը, ծրագրավորված է հետևյալը, մոդելը, աստղային երկնքի մոդելը կառուցել, և շարժը կառուցել, և երաչափ պատկերի մեջ համակցել այդ երկու ծրագրերը, աստղային երկնքի մոդելը և Քարահունջի մոդելը, և պետք է պահպանել, խնդիրն առնել, որ պահպանել մեր ճշտությամբ պահպանել քարերի դասավորվածությունը և անցքերի, ուրեմն, անկյունները, ուղղվածությունը, որպեսզի մենք կոմպյուտերի միջոցով կարողանանք նաև համտասան անցքից այս ուղղությամբ ու աստղային երկինքը մոդելավորելով բերել գտնել այն ժամանակը, երբ այսինչ աստղը դեր դուրս է գալիս։ Շատ հետաքրքիր գաղափար է։ Ցավոք սրտի, եկավ մի պահ, երբ շատ ծանր ֆինանսական այսպես պրոբլեմ կար, այսինքն պրոբլեմը ո՞րն է, մարդիկ չէին կարող այդքան աշխատանք կատարել ձրին։ Մարդիկ աշխատում են, փող են ծանում իրենց աշխատանքի տեղը, և երեկոյան գործից հետո տանը դա անում էին, ինչքան կարելի դա անել, հնարավոր չէ։ Հիմա եկել ենք կանգնել ենք այն բանի առաջ, որ պետք է արդեն մոդելավորել աստղային երկինքը, դա և մաթեմատիկա է, այստեղ պետք է աստղագետների հրավիրենք, այս մարդիկ ենտուզիազմով աշխատում են, հիմա պետք է գտնել նաև մի աստղագետի, որ ենտուզիազմով դա անի, կարծում եմ, որ ուղղակի ամոթ է այդպիսի առաջարկով դիմել որևէ մեկին։ Ես կամավորներն էլ իրենք էին առաջարկել, ես ոչ մի ոչ չեմ խնդրել ու չեմ առաջարկել, իրենք իրենց կամքով ինտերնետից իմանալով այս մասին եկան, և այդ այլ ես կաջակցենք, ամեն ինչ անենք, հիմա էլ եմ պատրաստ դրի աշխատել, բայց ես եմ դադարեցնում, ասում եմ ամոթ եմ, չի կարելի։ Հիմա ես ֆինանսավորում եմ, փնտրում, ես դիմեցի պետական ֆինանսավորման, ցավոք սրտի, կարծում եմ տեխնիկական պատճառով մերժում ստացա։ Հետաքրքիր իմանալ տեխնիկական պատճառով որն է։ Դե լա, միշտ այդ չխորանանք, ուղղակի մերժվեց, ես համարում եմ, որ տեխնիկական պատճառ է, ինչ որ է։
մտնեց տպավորությունը տարեց տարի, ես հասկանում, որ Հայաստանի ողջ պատմությունը այդպես ենթուզիաստների ջանքերով է գրվել։ Գիտեք ինչ, ես համարում եմ, որ այս ասպարեզում մենք ֆիդայիններ ենք։ Նույն տեսեք, ֆիդայինն ով էր առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Տեսնում են, որ պետականություն չունենք, ջոուտ կոտոր պրոբլեմներ կան։ Ռանչ պարը գյուղացին, քաղաքի աշխատավորը, չէ, իրենց գործը դրեցին, զենք վերցեցին, բարձացած սարերը, խմբեր կազմեցին, որպեսի ազգին պաշտպանեն, ազգօգուտ հարց, ամենակարևորը հարց, չէ, ազգը պետք է պահել, ու նրանք կռվեցին, կռվեցին, նրանց մասին երգեր հյուսվեցին և այլ և այլ, նրանցից ոչ մեկը փող չաշխատեց դրանից, նրանցից ոչ մեկը բան չունեցավ, զոհում էին, չէ, նրանց մասին երգեր էին ստեղծում, Մաքսիմ ուրիշ ոչ, ու հիմա միայն հիմա նրանց անուններով ասենք ինչ-որ բաներ են կոչվում, դպրոցներ կան բաներ, հիմա մենք էստեղ տեսնում ենք հետևյալը, տեսնում ենք, որ մեր գիտությունը վնասված է, վտանգված է, հայագիտությունը վտանգի տակի գտնում, պատմաբանները չեն անում իրենց գործը լավ մակարդակով, այն մակարդակով, որը ինձ որպես մտածող մարդու, տրամաբանող մարդու կգոհացնի, որպեսի օրինակ բերեմ, որպեսի բան չանում, չէ, օրինակ, հնագետը ասում է, որ այս կարույցի անցքերը բացված են ձի կապելու համար։ Եթե դուք տեսնեք այդ քարերի, ինչքան մեծ դժվարությամբ են անցքեր բացել, 2 մետր, 1 մետր բարձության վրա, ու ինչ ճշտությամբ են բացել, անկյան տակ, որտեղ է տրամաբանությունը, պարոն, գիտնական, չէ, ձի կապելու համար ցանկացած գյուղացի, ես կբացատրի ինչպես են ձին կապում, վերցնում են միան փայտ, խփում են հողի մեջ, ձի ու բան կապում են, սանձը կապում են, դրան վերջում, ու ձին չի հեռան։ Ուրեմ մենք որոշեցի, անձամբ ես հետպես եմ սկսել սենց բաներով զբաղվել, որտեղ մասնագետով կոչված է դրանով զբաղվել, տեսնում են, որ ծիծաղաշարժ վարկածների առաջ քաշում, ծիծաղաշարժ ուղղակի, ու դրա համար իզուր չէ, որ այս հարցերով զբաղվում են ֆիզիկոսները, մաթեմատիկոսները և հազվադեպ մասնագետները, այս հաբաններ կանոնում են, այս զբաղվում են, ու արգասաբեր են զբաղվում, բայց նրանք այդ մասնագետները մյուս այսպես կոչված միջակությունների կողմից ծառուցանակ են ենթարկվում, դրա համար շատերը վախենում են խոսել այդ մասին, վերջինաշով այդ մարդիկ երիտասարդները, որոնք իրանց մասնագիտությունն է, իրանք իրենց կյանք կապում են այդ մասնագիտության հետ, ու մտածում որ վաղ ասել պետք է պաշտպանեն, հիմա եթե ասեն բաներ գրեմ, ո՞նց են պաշտպանեն, եթե ամբողջ այսպես կոչված մասնագետները ծառուցանակի ենթարկվում, բնական է, որ փորձում են իրենց հեռու պահել այդ բաներից, ու դրա համար ֆիդայական շարժում է սա, իրական դիտության մեջ ֆիդայական շարժում, ով կասի, որ անդանիկ զորավարը զորավար չէր, այդ նա ֆիդային էր, չէ, նա կրթություն չէ ստացել նիմորական, ով կասի, որ նա մեծ զորավար չէ, հիմա ով կասի, որ Համլետ Մարտիրոսյանը մեծ գիտնական չէ, հենց իր ասպարեզում, հնագիտության, հայագիտության ասպարեզում, ոչ ոք իրավունք չունի դա ասել, ու նրա նման շատ-շատ էր, Արմեն Դավթյանը, որոշում հնագիտությամբ է զբաղվում, մասնագետ էի միջազգոտ։ Կարծով ֆիլմ են, չէ՞ իմա Գերմանիայում նկարում։ Երևի, չգիտեմ, ճիշտ ասած։ Սարգիս Այվազյանը, ֆիզիկոս, բայց ցույց է տվել, որ ուրեմն ուրարտական արտահանությունների լեզուն համընկնում է հայերենի հետ, մաթեմատիկոս է, նա ծրագրավորող է, ցերեկը աշխատում է, սինոպսիս հիմնարկում, երեկոյան զբաղվում է այդ գործով, ինչ է սա, ֆիդայություն չի, բայց չէ,
Ես դասավանդում եմ, բայց երեկոյան կամ արձակուրդին նվիրում եմ ես խնդիրներին։ Հիդայություն չէ, բայց չէ։